Իրավական շաբաթ։ Ինչու են ընտրական նոր օրենքի ձեռքով սահմանափակվել հանրային վերահսկողություն իրականացնող անձանց իրավունքները, պարզաբանում են մասնագետները։ Օրենսգիրքը քաղաքական կյանքում կանանց ներգրավվածությունը խրախ խուսող նորմեր չունի, ինչու և ինչ են առաջարկում ոլորտի մասնագետները։ Նոր ընտրական օրենսգրքով այնպես են սահմանափակվել հանրային վերահսկողություն իրականացնող անձանց լիազորությունները, որ տպավորություն է ստեղծում, թե ցանկանում են ընտրությունները հեռու պահել հանրային աչքից։ Մեզ այդ զրույցում նշում է ընտրական իրավունքի մասնագետ փաստաբան Հերիքնաս Տիգրանյանը։ Սա նախադեպ մի նորամուծություն է կատարվել նախագծում, որ եթե տեղամասում արդեն իսկ առկա են 8 դիտորդ և լրատվամիջոցի ներկայացուցիչ, երկուսը միասին 8 թվով, ապա մյուս դիտորդը կամ լրատվամիջոցի ներկայացուցիչը կարող է տեղամասգալ կենտրոնական ընտրական հանձնաժողովի սահմանված հերթագրման կարգի համաձայն։ Այսինքն նրանք պիտի տեղամասի մոտ հերթագրվեն և սպասեն, մինչև հանձնաժողովի նախագահը կգտնի հարմար պահ, մեկը ինչ-որ դուրս կգա կազատվի և նրանց ներս կթողնի տեղամաս։ Խնդիրը փաստորեն այն է, որ արդյոք կարողանան դիտորդական առաքելության համար հավատարմագրված կազմակերպությունները ուղղակի տեղամասը մուտք գործել։ Նախագծի հեղինակները այս հարցի վերաբերյալ նշում են, որ սահմանափակումը արհեստական է և հավանական է, որ առավել դրական լուծումներ առաջարկելու դեպքում փոփոխություն կատարվի։ Իրավապաշտպանները մատնանշում են նաև մեկ այլ խնդրահարույց հարց. տեղամասում դիտորդների և լրատվամիջոցների լիազորությունները սահմանափակվել են։ Դիտորդը իրավունք չունի իր կարծիքը ներկայացնել հանձնաժողովի նախագահին, ասենք ընթացակարգի խախտման մասին, չի կարող պահանջել, որպեսզի վերացնեն, որովհետև հստակ ամրագրված է, որ դիտորդը պահանջելու, առաջարկություն ներկայացնելու իրավունք չունի, նա ուղղակի պիտի ընտրության համար պատասխանատու անձի ուշադրությունը հրավիրի խախտման վրա։ Այստեղ այնքան լղոզած ձևակերպում կա նաև այն սուբյեկտը, թե ով է ընտրության համար պատասխանատու անձը։ Սրա վերաբերյալ, սակայն, ընտրական օրենսգրքի նախագծի մշակման աշխատանքային խմբի անդամ Դավիթ Հարությունյանը նշում է, թե համաձայն չէ, որ լիազորությունները սահմանափակվել են։ Դիտորդը ոչ թե այն անձն է, որը որոշում է կայացնում, թե այդտեղ խախտում է տեղի ունեցել, թե չէ, և պարտավորեցնում դա վերացնելը, այլ դիտորդը անձ է, որը դիտարկում է խախտումները, իր կարծիքով խախտումները արձանագրում է, նշումներ է կատարում, ապահանջում է արձանագրության մեջ դա ֆիքսել և այլն, բայց ոչ ավելին։ Այսինքն դիտորդը, եթե սկսում է իրեն ընկալել մարդ, որը կառավարում է գործընթացը, դա սխալ է։ Իրավապաշտպանների խոսքով, սակայն, առավել վտանգավոր դրույթն այն է, որով ընտրահանձնաժողովին իրավունք է տրվում դիտորդին կամ լրատվամիջոցի ներկայացուցչին հեռացնել տեղամասից։ Հանձնաժողովի նախագահը կամ հանձնաժողովը գտնում են, որ դիտորդը կամ զանգվածային լրատվամիջոցի ներկայացուցիչը վստահված անձը նաև խախտում են ընտրական օրենսգիրքը, այսինքն տեղում որոշում մեն սուբյեկտիվ կերպով մեկնաբանելով ինչ է նշանակում խախտել ընտրական օրենսդրության պահանջները, կարող են հանձնաժողովի 2/3 քվեարկել և նրան տեղամասից դուրս հանել, ինչը կարծում եմ, որ մեծապես կխանգարի դիտորդի անաչառ անկաշկանդ գործունեությանը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մուկուչյանը, սակայն, ողջամիտ է համարում, որ ընտրահանձնաժողովի նման լիազորություն է տրված։ Կան է, եթե որևէ անձ տեղամասային կենտրոնում իրականացնում է ընտրական օրենսգրքի պահանջների խախտում, շատ ողջամիտ է, որպեսզի հանձնաժողովը հնարավորություն ունենա թեկուզ հեռացման եղանակով ուրեմն տվյալ անձին հեռացնել տեղամասային կենտրոնից, որովհետև այստեղ խնդիրը նաև հանձնաժողովի առջև բնականոն գործընթացի կազմակերպման ապահովումն է, և երբեք չպետք է որևէ նորմ ծայրահեղացնել։ Ու թեև այս հարցում առաջարկություններն ու քննադատությունները միանշանակորեն չեն ընդունվում, սակայն իրավապաշտպանները պնդում են, որ այս նորամուծությունները վտանգավոր են և սահմանափակում են հանրային հասկողությունը։ Ընտրական նոր օրենսգրքում ոչինչ չի փոխվել հոգուտ քաղաքական և հասարակական կյանքում կանանց մասնակցության ապահովման։ Արտադրության նախարարը նշում է, որ պոզիտիվ դիսկրիմինացիան չափազանց կարևոր գործիք է, սակայն անցում այն գործընթացում։ Երբ անհրաժեշտ է այն հասարակությունները, որոնք իրենց բնույթով պատրիարխալ հասարակություններ են կամ ավելի շատ տղամարդկանց գործոնը շեշտադրվում է, կանանց դերը մեծացնելու համար այդպիսի ուրեմն քայլեր անել, ներմուծել որոշակի մեխանիզմներ, ինչը մեր ընտրական օրենսգիրքը ևս ուրեմն առել է
վեր դեռևս նախորդ ընտրական օրենսգիրքը, բայց սկզբունքորեն անընդհատ խորացնել պարզապես այդ մեխանիզմը ըստեյության նշանակում է պարզապես իգական սերի դերը կարևորել միայն նրանով, որ իրենք իգական սեր են, եւ ոչ թե կարևորել նաեւ նրանց մասնագիտական եւ այլ կարողությունները։ Նախարի համոզմամբ մենք պետք է ձգտենք այնպիսի մի իրավիճակի, երբ կանանց ու տղամարդկանց հնարավորություններն ու ելման կետերը լինեն հավասար ոչ թե քվոտաների սահմանմամբ, այլ իրենց կարողություններին համապատասխան։ Ինչ վերաբերում է ընտրական նոր օրենսգրքում ամրագրված դրույթներին, ապա Արփինե Հովանիսյանը նշեց. Ապա այստեղ ձևակերպում այնպես է եղել, ոչ թե ինչպես միջազգային փորձն է վկայում, ոչ թե ինչ-որ կոնկրետ սերի հետ կապված շեշտադրում է արված, այլ յուրաքանչյուր ամբողջ ընկերակներում արդեն 2-ից 6 ինչպես նշված է, պետք է սերերի, մեկ սերի ուրեմն ներկայացվածությունը չգերազանցի 80%-ը։ Սկզբունքորեն սա է մոտեցումը, որևէ այլ նոր դրույթ չի նախատեսվել։ Պատգամավոր Նաիրա Զորաբյանի համոզմամբ արհեստականորեն քվոտաների սահմանումը շատ դեպքերում բերում է այնպիսի ներգրավվածության, երբ կինը պատրաստ չի լինում ծավալել օրենսդրական եւ քաղաքական գործունեություն։ Կարևորը ոչ թե իմ համար, ինձ համար կոնկրետ կինդ հետաղամարդ, այլ կարևորը, որ լինի պրոֆեսիոնալ։ Այսօր հանրային սեկտորում այնքան պրոֆեսիոնալ կանայք կան, որ իսկապես պատրաստի քաղաքական գործիչներ են, եւ հատկապես երիտասարդների մեջ։ Մենք պիտի այդ ճանապարհով գնանք, մենք պիտի փորձենք այդ երիտասարդներին ներգրավել։ Կվոտավորումը եւ օրենսդրական եղանակներով կանանց մասնակցության խթանումը հարկավոր է եւ ամենևին էլ արհեստական բնույթ չի կրում։ Իրավաբանների հայկական ասոցիացիայի անդամ Մարիամ Զադայանի խոսքերով, Հայաստանում օրենսդիր եւ գործադիր իշխանություններում կանանց թերի ներգրավվածության հաղթահարման նպատակը բխում է ինչպես մեր երկրի ներքին իրավական ակտերից, այնպես էլ միջազգային պարտավորություններից։ Ցանկանալի նշել, որ թե միջազգային փորձի ուսումնասիրությունն է ցույց տալիս, որ քվոտաները երբեք ինքնանպատակ չեն, թե նույնիսկ մեր ներպետական, օրինակ երբ մեր մոտ օրենսդիր իշխանությունում մինչև փոփոխությունները ընդամենը 5% էր, իսկ հետո փոփոխություն տեղի ունեցավ, քվոտան բարձրացավ, փաստացի կանաց ներկայացվածությունն էլ բարձրացավ։ Միջազգային փորձից մեկ ակնառու օրինակ՝ Ռուանդայում 30% ապահովող քվոտան խորհրդանում ընտրությունների ժամանակ կանանց մասնակցությունը բարձրացեց 29%-ից մինչև 64%։ Ինչևէ, Մարիամ Զադոյան անդրադարձավ առաջարկներին իրավաբանների հայկական ասոցիացիան նախորդ տարի Հայաստանի Գերմանիայի Դաշնության դեսպանատան ֆինանսական աջակցությամբ իրականացված ծրագրի շրջանակներում մոնիթորինգ անցկացրեց եւ ներկայացրեց զեկույց։ Առաջարկությունները քննարկվել են գործադիր մարմնում, ինչպես նաեւ ներպետական եւ միջազգային ներկայացուցիչների կողմից ստեղծված գենդերային խմբում։ Մենք առաջարկում ենք, որպեսզի գործող կարգավորման փոխարեն, որը նախատեսում է, որ կանաց ներկայացվածությունը պետք է ունենա ցանկացած հնգյակներում, դառնա ցանկացած երկրներում, որպեսզի կարողանանք փաստացի ապահովել կանաց մասնակցության 30%։ Բացի այդ, նշեմ, որ ներկայիս կարգավորումը հնգյակները նախատեսում է սկսած երկրորդ համարից, փաստացի հնարավորություն ընձեռնելով որևէ կին ներկայացուցիչ ներկայացնել առաջին հնգյակում։ Ուստի առաջարկում ենք, որպեսզի հաշվարկը սկսի ոչ թե երկրորդ համարից, այլ առաջին համարից։ Ըստ Մարիամ Զադոյանի, պրակտիկան ցույց է տալիս, որ ինքնաբացարկների պատճառով, ինչպես նաև մանդատից հրաժարվելու արդյունքում, կանանց մասնակցության թվականակը խորհրդանում դեֆակտո պակասում է։ Մեր օրենսդրությամբ յուրաքանչյուր սեռի թեկնածուի համար նախատեսված է 20% քվոտա, սակայն փաստացի խորհրդանում ներկայումս կա 11 կին պատգամավոր, որն էլ կազմում է շուրջ 10% քվոտա։ Մենք առաջարկում ենք, որպեսզի կարգավորումը փոխվի եւ նշվի, որ ինքնաբացակները, ինչպես նաեւ մանդատից հրաժարվելու դեպքում, ընտրվում է ցուցակում ընդգրկված հաջորդ կին թեկնածու։